Ընկել են ջղաձգումների մեջ եւ բռնաճնշումներ, այսպես ինչ կարող է մի նախընտրական շտաբում, չգիտեմ որ կար խուզարկեն, մյուս նախընտրական շտաբում Արտոն Գրիգորյանի որ խուզարկի ինքը, հետաքրքիր դրվագ կար, մեջը որոշման գրված էր խուզարկել տունը, բայց ուրիշ մարդու անուն էր գրած, իրանք եկել մտել էին շտաբել։ Նիկոլիզմի վերջի ճիճերն են, ոյ, վախեցա։ Բայց ասում են իրենք վախենալու բան չունեն։ Ով չունի վախենալու։ Ասում են մենք 8-ը պայքարում են մեկի դեմ։ Ընկերուհի ջան, ինչպես է ձեր անունը։ Մերի։ Մերի ջան, ուրեմն նայեք, իրանք այնքան արդեն մեղք են, որ եթե նայեք մեր բոլոր թեկնածուների ելույթները, խոսքը, հա, ոչ մեկի կողքը Երևանից մարդ չկա։ Գյումրիում ամոթ է Երևանից մարդ բերել, էլի։ Սարիկն արդեն ընկել է դաշտան, որ Երևանից մարդ կբերե մեր վրա։ Բայց հենց Սարիկն է ասում Երևանից մի եկեք խառնեք իրավիճակը, հյուրեք հյուրի պես պահեք։ Եվ այդ քորխոզին որ բերել են խոսարել, ինչու մորից։ Հա, բայց սա քաղաքին վիրավորեց այդ մարդը, սա ընդդիմադիրներին վիրավորեց, իրան չվիրավորենք։ Բերեք այդ մարդն եկել Երևանից, կայնել է, կսե մենք պիտի որոշենք, դուք ստեղ ինչ կապրեք։ Եթե գյումրեցին կուզե որոշեն Մարտոն Գրիգորյան տեղնի կամ Վարտան Ղուկասյան, իրանք ով են Երևանից կու գան ստեղ կլինի, կամ մի հատ խոսույթ են բերել մեջ, որ եթե ընտրեցիք Վարտան Ղուկասյանին կամ Մարտոն Գրիգորյանին, կրիմինալը հետ կու գա։ Ոստիկանությունը քաղաքապետին կպատկանա, թե չէ, չէ, իհարկե, այդ դեպքում հարց կստագեց, իրանք իրանց ոստիկանության քննչականի վրա վստահ չեն, որ կրիմինալը նորից գլուխ է բարձր։